Լիլիթ Բաբկենի Քալանթարյանը ծնվել է 1952 թվականին Երևանում, Քալանթարյան Բաբկենի ընտանիքում։ Ավարտել է TIV-71 միջնակարգ դպրոցը, սովորել է Երևանի Բրյուսովի անվան պետական ինստիտուտի անգլերեն լեզվի ֆակուլտետում։ Մասնագիտությամբ անգլերեն լեզվի մասնագետ է։ Հիմա ժամանակավոր գտնվում է Անգլիայում։ Հայրենիքի հետ իրեն կապում են նրա արևաշատ Երևանը, ընկերները, հայրական տունը և ծնողների հիշատակը։ Աշխատանքները ունեն սիրողական բնույթ։ «Գուցե ինչ-որ մի բան ժառանգել եմ հայրիկիցս», ասում է Լիլիթ Քալանթարյանը։ Շատ գործեր ունի տարբեր երկրներում։ Ունի մեկ դուստը և մեկ թոռնիկ։ Հայ մշակութային արժեքները կրելու, պահպանելու և տարբեր երկրներում տարածելու համար Լիլիթ Քալանթարյանը պարգևատրվում է ԲՄԿ անվանական պատվոգրով։ Բարև ձեզ, ես Լիլիթ Քալանթարյանն եմ, հիմա գտնվում եմ Անգլիայում իմ ընտանիքի հետ։ Հայրս գնդապետ գեղանկարիչ Բաբկեն Քալանթարյանն է, որը ծնվել է Չորաթանում։ Եվ ես Չորաթանի կողմից սիրով մասնակցում եմ այս փառատոնին, ներկայացնելով իմ ձեռքի աշխատանքները։ Օգտվելով առիթից, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Բերդի մշակույթի կենտրոնին այս հիանալի նախաձեռնության համար, որը ավելի է ամրապնդում հայրենիք սփյուռք կապը։ Շնորհակալություն։